Silvi, sorcia. Գիտեսին զինչաթվում, որ այդ ամեն ինչի մեղավորը ես եմ եղել։ Ես հիմարի պես հավատացի այդ Սարային ու նստեցի իր մեքենան։ Ես պատկերացնում եմ, եթե Լիպոն այնտեղ չլիներ հանկարծ, ինձ տեղյակ չպահեր, չգիտեմ թե ամեն ինչը ինչով կվերջանար։ Լսիս, իր բոլորս էլ գիտենք, որ այդ Սարոն հրեշտակ չի, բայց որ քեզ զորով տաներ սաունա ու քո կամքին հակառակ ինչ որ բան փորձեր անել, այդ մի քիչ հավատս չի գալի։ Այսինքն ո՞նց, դու ինձ չես հավատում։ Հավատում եմ, Զիտ, ուղղակի մտածում եմ, որ այդ ամեն ինչը հնարավոր է, որ նախքին ամուսինդ հորինած լինի։ Բայց ինչի պետք է Լիպոն հորինել շող։ Ինչի, որովհետև քեզ տեսնում է անծանոթ մարդու հետ, գնում ես ռեստորան ու խանդից ելնելով փորձում ես ոտքի վրա ինչ-որ մի բան հորինել, որ դու իր հետ ռեստորան չմտնես։ Ես ավելի հակված եմ այս դեպքում հավատալու Լիպոին, քան Սարոյին։ Զիտա, չեմ հասկանում, ո՞նց ես կարողանում հավատաս դու Լիպոին։ Ձեր համատեղ կյանքի ընթացքում ինչքան է փորձել քեզ խաբել։ Ու դու նորից շարունակում ես իրան հավատալ։ Ես քո փոխարեն, որ լինեի, իր ասածները հալածյուղի տեղ չէի ընդունի, Զիտա։ Ես չեմ հասկանում, դու Սարոյին ես պաշտպանում, հա՞։ Զիտա, ես չեմ պաշտպանում իրան, ինձ ճիշտ հասկացի։ Դու լավ գիտես, որ այդ տղեն իմ ալերգիան է, ես ատում եմ իրան։ Իրա պատճառով չկա մի օր, որ կլուբում մի անախորժություն չլինի։ Ինձ ճիշտ հասկացի։ Ուղղակի ես չեմ ուզում, որ իրա պատճառով դու աշխատանքից դուրս գաս։ Լավ, բա ի՞նչ անեմ։ Ես գիտեմ, որ գամ նորից աշխատանքի, Սարոնելի ինձ հետապնդելու է, հասկանում ես շոգ։ Ես զգում եմ, որ նա իմ հանդեպ անտարբեր չի։ Պարզ է, այդ հարցին կարելի է ուրիշ լուծում գտնել։ Կարանք Միքայելին ասենք, ինքը զբաղվի այդ հարցով, բայց դրա համար ինչ-որ փաստեր են պետք, որ Միքայելին ներկայացնենք։ Դու գիտես, որ այդ դեպքի գիշերը Լիպոն ատրճանակով եկել էր մեր տուն։ Լուրջ ես ասում։ Ճիշտ է, ատրճանակը իսկական չէր, գազը վեր, բայց ամեն դեպքում եկե պահել էր ճակատին, ասում էր, եթե չթողնես երեխուն տեսնեմ, ես ինձ կկրակեմ։ Լսի, գժվել է այդ տղեն, ես չեմ հասկանում։ Միլիցիա դիմի թող գան, դրան բռնեն, տանեն, նստացնեն, հա։ Ոյ, մաման էլ էր նույնը ասում, դաժ ուզում էր զանգեր կանչեր, քո կարծիքին էր լրի, բայց գիտես ոնց, ինձ էվի խղճացի մեղքս եկավ։ Ու շատ իզուր, որ չես թողել, Զիտա, այդ տղեն մի օր փորձանք ա բերելու քո գլխին։ Ու եթե դու հիմա գործից դուրս գաս, ինքը կմտածի, որ իրա նպատակին հասավ, ու հենց այդ դրա համար իրա ինադո դու պտի դուրս չգաս։ Շորջան, ի՞նչ անեմ, գամ կլուբ, գիտեմ այդ տղեն ինձ հետապնդելու այդ Սարո կոչեցելը, ես ի՞նչ անեմ, ես իր համար դարել եմ, ես իմ ինչ, կպեպոք չի գալիս ինձանից։ Լավ, Զիտ, արի սենց անենք, ես այսօր անպայման Միքայելին կասեմ ու կփորձենք այդ հարցին մի լուծում տանք, ու եթե Սարոն երթվի, որ ինքը իրոք ուզելա քեզ օգնի ու այդ ամեն ինչը հորինելա քո նախկին ամուսինը, գոնե կիմանա, որ մենք տեղյակ ենք այդ մասին, ու կփորձի մի քիչ գոնե իրան հեռու պահել քեզանից։ Լավ, իսկ եթե դա էլ չօգնեց։ Եթե դա էլ չօգնեց, Զիտ, ես էլ ոչ մի բան չեմ կարա ասեմ, վարվի նենց, ոնց որ դու ուզում ես։ Լավ, նենց էլ կանեմ ես։ Բա այս Անգելինան տանը չի։ Մամայի հետ գնացել է մանգալով, բայց հեսա կգա, սպասի, որ այդ տանը կլինեն արդեն։ Հա, կսպասեմ, նենց եմ ուզում դրա մռութը մի քիչ գզեմ։ Ես սուպեր ժամ եմ, սպասի, հեսա գալիս եմ ես։ Եվ ո՞ւմ միցեն ես ծաղիկները։ Առաքիչը ասաց, որ բացիկ կա, բացիկում գրված է։ Մի րոպե։ Զիտա ջան, հույս ունեմ, որ ինձ չես մեղադրում կատարվածի համար։ Ես ընդամենը ուզում էի քեզ օգնել, Սարո։ Տեսնում ես, տեսնում ես, որ նա ինձ էլի հետապնդում է, ես իր համար դարել եմ իդեալ ֆիքս։ Ալո։ Բարև, Զիտ, Սարոնը։ Ծաղիկները ստացա՞ր։
Հաստացա ու հենց հիմա կհայտնվի աղբար կղում, ու ընդհանրապես չփորձես նորից իզ նվերներ ուղարկել Սարու, եղա՞վ։ Միաթ հանգստացի, հա, ցավը տանեմ։ Միաթ հանգստացի ու ինձ լսեց։ Ես քեզ չեմ ուզում ընդհանրապես լսեմ, հասկանում ես։ Ես մի անգամ լսեցի, հավատացի, տեսա ինչ եղավ, բայց դու մի կարծի, որ ամեն ինչ սենց հեշտ վերջացավ, եթե ես ապացուցեմ, որ դու ինձ ուրիշ մտքով ես տարել ռեստորան, Սարո, հաստատ քո համար լավ չի։ Այս ցավը տանեմ, այդ լիպոնա քեզ խապել։ Ինչով ուզում ես երթվամ, ես չգիտեմ։ Լսի, տղա ջան։ Եթե դու նույնիսկ սուրբ էլ դառնաս, ես քեզ երբեք չեմ հավատա, հասկանում ես։ Ընդհանրապես ինձ մի զանգի։ Նայ, դու գիտես, ոնց ուզես, Զիտա ջան։ Բայց ես ուզում եմ, որ դու համոզված լինես, որ ես քեզ չեմ խաբել։ Դրա համար ես քեզ մի հատ համար ասեմ, դու գրի մոտը։ Ինչ համար։ Էն ընկերոջ ես, ռեստորանի տիրոջ, քո գնալուց հետո ես իր հետ խոսացի ու ինքը համաձայնվեց, որ դու իր մոտ աշխատես։ Ուղղակի պետք է միած գաս փորձնական երկեր։ Շատ շնորհակալ եմ, ինձ գործ պետք չի քեզնից, հասկանում ես, Սարո։ Մի զանգի ինձ ընդհանրապես, տղա ջան, դու հասկանում ես։ Դու իմ հանդեպ դավերած գործ չես։ Զիտ ջան, կներես, որը տենց ստացվեց, բայց ես քեզ հավատացնում եմ, ես ստեղ մեղավոր չեմ։ Ես ի՞նչ անեմ, որ դու քո նախկին ամուսնու ասածները հիմք ընդունելով ինձ մեղադրում ես ինչ-որ բան։ Սարո, թեման փակվեց։ Ընդհանրապես այդ թեմայով ես չզանգես ու ընդհանրապես չփորձես ինձ զանգել։ Ես քո հետ խոսելու ոչինչ չունեմ, հաջողություն։ Լավ, ես քեզ հասկացա, Զիտ ջան, պրոբլեմ չկա։ Բայց արի այդ հեռախոսի համարը գրի մոտը, որտեվ ես ամեն դեպքում ուզում եմ ինչ-ի վերջ իմ խոսքի տերը։ Դե դու չես հասկանում, ասես վերջ։ Ես չեմ ուզում քո հետ ընդհանրապես շփվեմ, հաջող։ Էլի նույն երգն է երգում, ասում է Լիպոնա հնարել, ես ոչ իմանում մեղավոր չեմ, ինձ լսի եւ ալեն ջան, եթե վերջանալու ես ամեն ինչը։ Զիտա ջան, դու որոշի թե ում հավատաս, ում չհավատաս։ Ես ուղղակի մի խորհուրդ կտայի քեզ, որ այդ Սարոյից հեռու մնաս։ Ես արդեն գիտեմ, թե երկրորդ անգամ Սարոյի դու ոնց կվարվեմ։ Ոյ, արի գնանք կոֆե տանենք։ Գնացինք։ Կարճի նման գրում գալիս, միտեղ կանգնի կամ նստի։ Կարողանում եմ չեմ նստում, տղա ջան։ Ես չգիտեմ ինչ անեմ արդեն։ Այդ կնիկը հերիք չէ ինձ իր տերորի ենթարկում, հիմա էլ հացադուլ։ Հալավ դու է հացադուլ, տատին ձևա բռնել է, հացադուլը մի օր չի քաշի, խոսքս հիշի, եթե իհարկե մեր տատին յոգ չի։ Բա որ իսկականից հատ չկերավ այդ տղա ջան, ինչ ենք անելու։ Ինչ պետք է անենք, բռնենք ձեռները, ոտերը կապենք զորով կերծը։ Ես որդին այտա, ես նման բարբարոս քայլ կանեմ իմ ծեր մամեի նկատմամբ, հա։ Ուրեմն այդ դեպքում պետք է տատին խապես, ասես որ հարստացու եմ գտել, որ ինքը սկսի հաց ուտել, ուրիշ ելք չկա։ Կնյաշ ջան, մե հատ ինձ նայ, էդի սուտ խոսալ, հա, էդի մեղ կա։ Դու ելք ես ասում, ես էլ ասում եմ։ Բայց կնյասը ճիշտ ասում, աղբետ ջան։ Հանուն նրա, որ մեր մեծ մամեն դադարեցնի իր այդ հացադուլը, կարելի է գոնե մի անգամ սուտ խոսել։ Մի բան կհնարենք էլի, կասենք, որ դու արդեն գտել ես մեկին, շփվում ես նրա հետ, հանդիպում ես, նա էլ կսկսի հաց ուտել։ Համ տանես լարված վիճակը կթեթևանա, համ էլ գլուխդ կազատվի։ Ես քեզ ասեմ, որ համամիտ եմ ձեզի հետ, ես մի անգամ կարող եմ սուտ խոսել, բայց ձեզի ասեմ, մեծ մամեն այդքան էլ միամիտ կանիկ չի, մեր կոր հետո ասելու է ուրա բայդ հարստացում, մեղ հատ բեր կողի աշկած։ Հա որ ասեց, մեկ էլ մեկին գտնենք, բերենք, ինչ ես խառը իրը։ Ինչ, այդի երկրորդ սուտն է, երկու մեղ մի անգամից։ Այդքան դարդ մի արա, քեր ջան, դու էլ մի օր կգնաս եկեղեցի, մեղքերիդ քաղություն կստանաս։ Կանյաս, նման բաների շուշ կատաչանես։ Եթե դա միակ ելքն է, որի պատճառով այդ կինը կդադարեցնի իր հացադուլը, մենք պիտի դիմենք այդ քայլին, ոչինչ թողի այդ կնիկը սովամահլի մեռնի։ Դա ես համամիտ եմ ձեզի հետ, ես այդ սուտը կխոսեմ,
բայց ոչ հիմա։ Ճիշտն ասեմ, ես էլ կասկածներ ունեմ, որ մեծ մաման այսօր կամ վաղը հաց ուտելու։ Կսպասենք մեր կոր, եթե չկերավ, նոր կանակամպես ոնց որ պայմանավորվել ենք։ Ապրես Ախպետ ջան, դա շատ ճիշտ որոշում է։ Պիլակ խմես։ Բա երիկաններ ես։ Չես խմում, ասա չեմ խմում, երիկաններ չգիտեմ։ Ասում էին, հացա դու լես հայտարար է, հատ չես ուտում։ Չեմ ուտում, հա, փորձում իմ, ես անդարամ է, միշտ աղը մորանում ա, ես էլ փորձում իմ, անանի, անանի։ Հալա մի արտարացի, ես չեմ վարելու կեզ, խաբար չեմ տա ոչ մեկին, հանգիստ կեր։ Նա իտես, որ անդարամը կամ Արմինի մացել են, է, հետդ մեն բար չեմ խոսի, թշնամի կլը։ Եվ, հասկասա, ոչ մեկի չեմ ասի։ Ախեր ուրիշ ձև չկա էդ կես ավերթին ամուսնասնելու է։ Ուզում եմ մետ լավ վախացնեմ, հա, որ նենց վախենա, որ ինքն իմանա։ Հապես գոնեմ ատ մամային ասա, թե չէ կնեքի Սավանը մտածում է ինչ անի, որ դու հաց ուտես։ Որ անդարամին ասամ է, մեն կամից աղբորը կասի։ Հետ էլ կա։ Դու էլ չասես։ Հարդ չկա։ Կնյահաս ճան, դու իմանում ես չէ, որ ես կեզ իմ բոլոր թորներից ու ծորներից ամենա շատն եմ սիրում։ Չեմ ուզում, բայց չեմ ուզում, որ այդ կան սիրում էր են հտաց գուշել եղի կտակեցիր։ Է, բաբան տունս կտակեիմ։ Հա ինչ կլնել որ։ Հեջ։ Բա։ Լավ, լավ որ մերամ, կեզ մետ լավ, ադամանդով թանգ մատանի կտակե, հա։ Չեմ ուզում, մերսի տաճան, ես կտակեի, հան։ Չես ուզում։ Չէ։ Բա մազելակոտ։ Հելա դու հանգիս ճաշտ կեր ես գնամ։ Կանի հաս։ Հա։ Նայի հա։ Եղավ գեներալ ջան։ Արպիճան, դուր սարի դրսում մի քիչ բան արի, ճղանությունդ կանցնի, թե չէ առավոտից ներվային վիճակում ես։ Քուրիկ ջան, դարսում լինեմ, ներսում լինեմ, մեկ այդ կանկա ուրվականը ստվերի պես ինձի հետապնդում է։ Հետա խնդալու բան ասիմ լակոտ։ Հապա, կարվա տատըտ մերել է, որ ուրվականը հետապնդում է։ Մերել է։ Ոխմախ լակոտ, ես փոխաբերական իմաստով եմ ասում։ Ալո։ Արբի, բարև, ճանաչեցիր։ Ոչ։
Կարինայի մայրն է Սաթենիկը։ Բողոքացի տիկին Սաթենիկ ջան, ինչպես հակլավակ, ոնց մի անգամի ձեր ձայնը չճանաչացի կներեք ինձի շատ։ Դե ինչի՞ ո, չէ ոչինչ, ոչինչ, բնական է, որտև արդեն վաղուց մենք իրար հետ չենք շփվում։ Գիտեք, ես այնքան շատ եմ ուզում ձեզ հետ շփվեմ, բայց ցավոք այդպես այո, Կարինես, ո՞նց է, լավ է։ Ոչինչ, նորմալ, բայց ես չէի ասի, որ ամեն ինչ նորմալ է։ Ինչ ա եղել Կարինես։ Չէ, Կարինես, հետ ամեն ինչ լավ է, ես լավ չեմ արմի ջան, եւ շատ կուզենայի, որ քեզ հետ խոսեմ, զրուցեմ, մի կարգին խորհուրդ տաս ինձ։ Ասաք, ես ասում եմ։ Չի, ստոպ, դա հեռախոսային խոսակցություն չէ, եթե հնարավոր է, կգա քնես տուն։ Լավ, իհարկե, ես հենց հիմա գալիս եմ տիկին Սաթենիկ, հենց հիմա, մեր հա տաքսի եմ նստում ու գամ։ Ով էր զանգում, Արվի։ Ուխուլ ես ասում եմ Սաթենիկը, տիկին Սաթենիկն էր։ Ինչ էր ուզում։ Իրան ստունա կանչում ինձի։ Պատճառը։ Դե պատճառը, պատճառը, դե պատճառը, չէ գիտեմ, գնամ իմանամ, գնամ հետ չորք ծանգրես, գնամ տեսամ։ Գնյազ, ինչ ես կարծում, Սաթենիկ Արբին կանչելա, որ քո Կարինեի հաշվով խոսի, հա։ Չէ, խի պետք է մեր մասին խոսա։ Սաթենիկը առաջինն էր, որ կարա ինձ ստիպեց բաժանել։ Ոչ մեկը Կարինեին չի ստիպել, որ քեզանից բաժանվի։ Դու ինքդ ես դա արել։ Գնյաս, երևի նկատել ես, որ ես վերջերս ես ընդհանրապես չեմ խոսում քո Լիպոյի հետ Կարինեի ու Զիտայի մասին։ Բայց չեմ մոռացել։ Դու հիմար կլինես, եթե նորից չփորձես Կարինեի սիրտը գրավել։ Ես գիտեմ, Կարինեի ներսում շատ վիրավորանք հա կուտակված քո հանդեպ, բայց դու պիտի մի անգամ էլ փորձես։ Հետ չգնամ քրեմ, գիշերը լավ չեմ քնի։ Հա, որ քամին հարավից ապճում կունը տանում ա։ Ամբողջ օրը քնած ես էլի։ Այն ախակ ջան, բարև ձեզի։ Բարև ձեզ։ Անոնիմ ուտեստեմ։ Ո՞նց ես, Բալիկ ջան։ Լավ։ Վարդան ջան, ո՞նը թե գալիս եմ ձեր տուն, տատը ասում է գնացել է ֆուտբոլ խաղալու։ Դու Ռոնալդոն ես այդքա։ Վարդան ջան, քեզի որ մեր հարստան տղա ջան, դու ինձի անկեղծ պատասխանես։ Հարմի ձեզ ետվեք։ Տղա ջան, դու այն օրը մեծ մամային գետնին ընկած տեսել ես։ Չեմ ասի։ Ես նկատել եմ, Արբի ձեզը, տատիկը գետինը պատկած էր եղել։ Այսինքն դու որ եկար, գետնին պարկած էր արդեն։ Հա, հետո մկլ է եկավ, ավտոմեքենայով տարավ տատիկին։ Հա, դե գնա աղջիկ ջան, գնա, գնա խաղա, գնա։ Շոր ենք անում։ Մարիս Յանքս։ Դու ինձ ինչի՞ չես սիրում, Արբի ջան։ Ձեր ինչա սիրեմ։ Երբ որ երեք երեխայով ուզում եք իմ հետ ամուսնանալ։ Արդեն չեմ ուզում։ Ես արդեն փեսացու եմ գտել ու մի ամսից հարսանիքս է։ Շնորհավորում եմ ձեզի, շնորհավորում եմ։ Բա դու երբ ես ամուսնանալու, գնաք մի քիչ տշտշանք, ճպճվանք, պարենք, հը՞։ Ստասություն ձեզի։
մամջան։ Ջանա։ Ո՞նց ես։ Լավ ես։ Հա, Թարամ ջան, հա մամի ջան, ահա։ Մեծ մամջան։ Ջանա, ջանա։ Խանութ եմ գնում, սիրտդ ի՞նչ ա ուզում, ասա գնա մարդեմ, բերեմ գեր։ Անթարամ ջան, բա ես քեզ չասամ, որ հարց չեմ տելու մամի։ Փաստորեն այսօր էլ չես ուտելու, հա։ Այսօր էլ չեմ ուտելու, վաղն էլ չեմ ուտելու, այն մյուսօրն էլ չեմ ուտելու, ջիգերը ուտեմ։ Լավ, ես հիմա գնամ խանութ գամ, հետո կնստենք իրար հետ խոսենք։ Ես ասլան քեզ հետ խոսելու բան չունեմ։ Ես ունեմ։ Բարև Անթարամ ջան։ Բարև Պողոսու, ես ո՞նց ա պատահել մեզ հիշել ես։ Եկել եմ մեծ մամային տեսնելու։ Ո՞նց ա, լավացել ա։ Որ լավացել ա ինչ։ Հա։ Հիմա էլ հացադուլ ա հայտարարել, հատ չի դնում բերանը։ Ինչի՞ որ։ Ուզմա դրանով ստիպի Արբին, որ ամուսնանա։ Թե ասա մեծ կնիկ ես, ի՞նչ ես հագիտդ ստեղ խոթում, ընդեղ խոթում։ Ասա, էի ասա։ Հիմա էլ վախենում եմ, որ հատ չուտելով մի հիվանդության տեր դառնա, գլխներից փորձակ բերի։ Որ հետը խոսելու լինես։ Հա, համոզի, ասա թող վերջ տայել այդ կամակորություններին։ Հա, հա, Անթարամ, հա, խոսա, խոսա։ Դե, խոհանոցում ա դու գնա խոսի հետը։ Ես վազեմ, արա, խանութ կա։ Եղա Վազիս ջան, եղա, հա։ Բարև մեծ մամա ջան։ Բարև Պողոսուի ջան, ոնց ես։ Էդ մե բան իմացար մեր Արբի հարսնացուի մասին, չենք կարա դրանց բաժանենք։ Չէ, մեծ մամա ջան, չենք կարա։ Հեշ, քոլը գլխից, հեշ։ Չենք կարա, որովհետև այդ երկուսը գժիպես իրար սիրում են։ Այսօր առավոտից հիվանդանոցում ում ասես, որ հարց ու փորձ եմ արել, այդ տղու մասին ասի վարկաբեկող մի բան ասեն։ Ոչ ոք ոչ մի բան չի ասում, ասում է շատ կարքին տղա է, Արմինեին էլ շատ-շատ սիրում։ Յանի, իմ Արբիս վատ տղա է, հա։ Այ կնիկ, դու ես զզվեցիր քո Արբիով էլի, այնպես ես գովում Արբիտ, ոնց որ Ալեն Դելոնն է։ Ալեն Դելոնում շուննն է իմ Արբիս մոտ։ Հա լավ, քո ասացն է։ Դու հոլը այն ասա, այդ ի՞նչ օին բազություններ ես անում, հա։ Հաց չես ուտում, գոլադովկա ես հայտարարել, չհասկացակ, գլխներից բելլադն ես դարել, հա։ Պողոսուի, հա, նայտես, այդ քեզ ասլան չի վերաբերվում, դու քո գործն այ։ Ես իմ գործով զբաղվում եմ, մեծ մամա, մեծ կնիկ ես, դարել ես կապրիզներ երեխա, ես ի՞նչ բան ա։ Բոլորին ներվայնացնում ես, թորներիդ ոնց ես ներվայնացնում, բամոտ չի։ Այդ քեզ բողոքել, ա։ Չէ, չի բողոքել, ուղակի խաշկինը անհանգստանում է, որ հաց չես ուտում, բա տենց կլինի։ Է պապա, անհանգստանում ա, խոպթոյրա չորագլուխ աղբոր բացատրի, որ ինքը ամուստանա, ես եկ ուտեմ։ Դու դրանով ոչ մի բանի չես հասնի, ասեմ իմացի, բոլորին ավելի ներվայնացնում ես, երկրորդն էլ, ասենք թե քո ասելով Արմեն մեկի ձեռքից բռնեց, բերեց, տուն դրեց, հետո վաղը մյուսօր որ դժբախտացավ, դու ես պատասխան տալու այդ կնիկ, հա։ Պողոսուի, դու իմ գլխին քարոզ մի կարդա, Արբիս ու դու համարա մեր տարիքի եք, դու արդեն 10 անգամ ամուսնացե բաժանվել ես, այդ խեղճ հարիֆը ոչ մի անգամ։ Մեծ մամա, ճանա, նախ ես 10 անգամ չեմ ամուսնացել բաժանվել, ի՞նչ անեմ, որ բախտը չբերում, մի մարդը ստախոս ա, մյուսը հարբեցող ա, մյուսը կնամոլ ա, ի՞նչ անեմ, հա։ Հա էլի, հա, դու էլ աստծու գառնիշ, լավ, այ կնիկ, քանի իրար հետ կռիվ չեն կարել, այդ հացադուլը թարգի ու ես քեզ խոսք եմ տալիս, Արբիի համար մի լավ աղջիկ հասնացու կգտնեմ, հա մեծ մամա ջան։ Այդ գլխիս տակը փափուկ բարձ է դու,
Չէ, ասլան ոչ մեկիտ խոսքին չեմ հավատում։ Այ կնիկ, իտ տղա որ չի ուզում ամուսնանա, պտի զորով ամուսնացնես, հա? Գալատարում չի ուզում, հա? Զորով պիտի ամուսնացնեմ, հենց ետենց։ Նայտե, էսօր գնում ես դու, են դավտարդ բացում ես, ամեն խոշքել աղջիկներին տելեֆոնի նոմերներ վերցնում ես, մեկ էլ ֆոտոները, ու բերում ես ինձ։ Մեծ մամա, այդ քո դարդից Արմին Հայաստանից կգնա։ Այդ ջհանդեմը գնա, ուր էլ չէ թա, աշխարի են ծերնել, որ գնաց գնալու եմ, հա, հասնեմ ամուսնացնեմ։ Մեծ մամա, գլուխս արդեն ցավում է քո խոսալուց։ Գնա մի հատ կոֆե եփեմ, խմենք, հետո ինչքան ուզում ես կխոսանք։ Յանի դանդ քփողները քիչին, հիմա էլ դու։ Կարող եմ օգնել ձեր վեշերը վերև բարձրացնել։ Չէ, շատ շնորհակալ եմ, դուք արդեն ինձ շատ օգնեցիք, այսքան նեղություն տվեցիք։ Չէ, նեղության հարց չկա, ինչ եք խոսում։ Իմիջայլոց ես օֆիս ունեմ, որը զբաղվում է տնային դիզայներով եւ վերանորոգումով։ Եթե կարիք լինի, զանգեք, խնդրում եմ։ Լուրջ եք ասում։ Մենք էլ այս գարնանը որոշել էինք տունը վերանորոգել։ Ուրեմն համարեստամ գրանցեք ձեզ մոտ։ Շատ լավ, կարելի է։ Ես հեռախոսն էլ նոր եմ վերցրել, չգիտեմ ոնց են համարը գրանցում։ Պրոբլեմ չկա, տվեք, ես կգրանցեմ ձեզ համար։ Համարը գրանցված է։ Երբ կարիք լինի, խնդրում եմ զանգա արեք։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչի համար եմ շնորհակալ։ Շնորհակալության կարիք չկա։ Տեսություն։ Հաջողություն ձեզ։ Ես եմ Լիան։ Կարինե ընկերու համար մոտս է։ Չեմ տա։ Երբ որ գգամ ձեր տուն, նոր կտամ։ Եթե իհարկե դու էլ համաձայնվես իմ պայմաններին։ Կգամ կիմանաս ինչ պայմաններ։ Լավ։ Կարջան, մարշուտկայով շուկայից տուն էի գալիս։ Մեկ էլ այդ մեքենան ճանապարհին փչացավ ու չես պատկերացնի, թե ինչ անհարմար տեղում կանգնեց։ Ինչքան տրանսպորտեր մոտենում, չէր կանգնում։ Մեկինը Արսենն է իր մեքենայով։ Ու առաջարկեց ինձ տուն բերել։ Ես սկզբում չէի համաձայնում, հետո մատի մատանին ցույց տվեց, որ թե ինքը ամուսնացած է ու ընդամենը ուզում այն զոքնի։ Բերեց հասցրեց տուն, գնաց։ Փաստորեն դեռ չեմ վերացել այս մոլորակի վրայից նորմալ մարդիկ, որոնք պատրաստ են առանց որևէ շահի օգնել մարդուն։ Դիտեք հաջորդ սերիայում։ Փաստը արձանագրված է, վկաները կան, եւ ես կարող եմ կուտեմ գործառույթը, բայց ինձ բարեկամը խնդրել է, որ դա չանեմ։ Այսինքն բարեկամի աղջիկը։ Կներեք, իսկ ով է ձեր բարեկամի աղջիկը։ Քնյար ջան, ես քեզ հետ ուզում եմ խոսել։ Ձեզ աշխին, եթե էլի Լիաննայի աշխով են խոսալու, ասեմ, որ մենք իրար հետ չենք ապրում։ Ես գիտեմ, ու հենց դրա համար էլ ուզում եմ խոսենք, դա շատ կարևոր է։ 100%-ով վստահ չեմ, որ վաճագանը ինձ դավաճանել է, բայց այդ երկուսի միջև հաստատ ինչ-որ բան կա։
Տիկին Սաթենիկ, ինչ որ բանը չի նշանակում, որ մարդուն պետք է մեղադրես նման հանցանքի մեջ։